Հասմիկ, փաստորեն այսու հետ ցանկացած մեկնող ժամանող հնարավորություն կունենա ծանոթանալու արվեստի գործերին, բացումը կարծեք թե ձեր ստեղծագործություններով է կայանում, ձեզ նպատակը որքանով արդարացված կլինի։ Ես կարծում եմ, որ ամեն շանս ասեմ հայերեն ոնց ասեմ, հնարավորությունը, հա, երբ որ մարդիկ, որոնք շատ մտածբախ են, որոնք շատ կենցաղային ինչ-որ բաների մեջ են, շատ ճիշտ է մոտեցնել արվեստին, դա ինչ-որ մի հատ պահ է, էլի, որ մարդիկ, այսինքն մի քիչ դժվար ապրող մարդու ոնց որ ուժը եւ ժամանակը չի հասնում, որ ինքը գա արվեստին, եւ սա լավ շանս է լինել արվեստի մեջ, տեսնել, որ Հայաստան ունի հրաշալի արվեստ, հրաշալի ներկայացուցիչներ, ասեմ ձեզ, բայց ոնց որ ասում են, այդ բիզնեսի զոնան, որը ոնց որ շատ անհրաժեշտ է նկարիչին, որտեղ նկարիչը շատ անպաշտպան է, ինքը երկնային ինչ-որ վիճակներում է, տարօրինակ, հա, իր մեջ, ու երբ որ դու ուզում ես պրակտիկորեն նաև քո աշխատանքները, հա, իրականացնես, այնպես որ հայտնվի ինչ-որ մարդկանց ընտանիքներում, տներում, հա, դրա համար շատ մեծ ջանք է պետք, իրոք նորմալ տեսներ, հա, ցուցահանդեսներ, նո սա ցուցահանդես է, մի քիչ ալտերնատիվ զոնա, մի քիչ վատ լույսով, մի քիչ բաներ կան, դե շարունակության մեջ կարծում եմ այդ ամեն ինչը կլինի, քանի որ սա առաջի ցուցահանդեսն է։ Ինչ է կարծում, սա պարզ է, որ շարքային քաղաքացուն ով սոցիալական խնդիրներ ունի այսօր, հազիվ թե գրպանին հարմար լինի, իսկ նրանց իսկապես հարմար կլինի, որքանով է այսօր իրական արվեստը հետաքրքրում։ Գիտեք ինչ, ինձ թվում է ամբողջ աշխարհում արվեստին ոնց որ հերթ չի հասնում, կոպիտ ասած, բայց արվեստագետը ինքն էնց մի հատ արարած է, որ դա իրան, որ նայեք արվեստի պատմության մեջ ամենաառաջնայինը վաճառելը չի, որտեղ սա մեր ձևն է ապրելու, հա, դու չես կարող քեզ դա վաճանես, ու դու ապրում ես անկախ նրանից, դու վաճառում ես թե չես վաճառում, դու այդ դրա մեջ ես լինելու, չկա ալտերնատիվ, այսինքն իմ համար ալտերնատիվ չկա, սա իմ ապրելու ձևն է, աշխարհը ընկալելու, մարդկանց ներկայանալու, մարդկանց սիրեցնելու եւ սիրելու, մի խոսքով սա իմ կյանքն է, ասենց ամբողջը ինքը ոնց որ փաստաթղթեր լինեն իմ ինչ-որ ժամանակների, հա, իմ ապրածի, իմ նկատածի, իմ զգացածի մասին։ Մեր հասարակություն արվեստասեր է, ձեր տարիների փորձին ես քանի որ նաև սովետական շրջանում եմ ոնց որ ապրել, հա, իմ մայրը նկարիչ էր, փոքր տարիքից այդ ամեն ինչը տեսնել եմ, գիտեք ինչ, շատ մեծ նշանակություն ունի ռեկլամը, հա, բանի սովետի ժամանակ, սովետական կարգերի ժամանակ, հա, արվեստը մասնիկ էր, մեր անհրաժեշտ եւ ան չէր կարելի փոկել, հա, դա այդքան փողի հետ չէր կապված, դա ուղղակի ռեկլամ էր գնում արվեստը, որ շատ անհրաժեշտ մասն է մեր կյանքի, հիմա չկա դա, ու դա կարծում եմ շատ վատ է։ Կտավներում գերիշխում է սուր քիթը, ինչով է պայմանավորված այդ ընդգծված, այսինքն ստեղ էլ մի երկու հոգի է, սա մի հատ նկարների շարք է, երբ ու էլի ես ասում եմ, սենց մի հատ շրջանը բարդ իմ կյանքի, երբ որ վերաիմաստավորումներ էր գնում, վերագնահատումներ էր գնում, ու այստեղ սուրքիթը նպատակային ոչ մի բան չունի, իմաստ չունի, ուղղակի կոմպոզիցիոն կամ գրաֆիկական, ասենք ինքը պատկերի առումով է օգտագործված, բայց դա մի հատ սենց շարք է, որտեղ ցուցադրվում է մարդկանց դերերը, երբ որ մարդիկ փորձում են շփվել, ամեն մեկը ինչ որ դերակատարում է, գլխարկ է հագնում, գլուխ է հագնում, այս շարքը կոչվում է օտար գլուխ, այսինքն դու հագնում ես այն գլուխը, որը ճիշտ է օգտագործել ինչ որ միջավայրում, հա, դու վախենում ես քո տեսակով դու զգա շատ հաճախ, հա, այդ դերերն են, այդ մասկաներն են, որ մենք հագնում ենք շատ հաճախ, փոխում ենք, որպեսզի լինենք հաճելի, ընդունելի եւ այլը եւ այլը։